իր կուսակցության համահիմնադիր Մետրո Պարաքիրյանին։ Շնորհակալ բարի երեկո սիրելի ընկերներ։ 2020 թվականի պատերազմից հետո կար երկու ճանապարհ՝ հանձնվել կամ պայքարել։ Գենիսիսը այն թիմերից էր, որ ընտրեց պայքարի ճանապարհը, պայքար հանուն արժանապատվության, հանուն հայկականության։ Եվ այդ պայքարը այս 5 տարիների ընթացքում թեև ուղեկցվեց ավելի մեծ արավիտներով, քան 20 թվականի պատերազմներ, բայց միևնույն է այն վճռականությունը, որ դուք ունեք, վստահ եմ, որ ավելի երկար ճանապարհ եք անցնելու։ Ձեր գործունեության զգալի հատվածը անցկացնելով Արցախում, դա ոչ թե տարածքի մասին էր, այլ գաղափարի, արժեքի, հայկականության մասին էր։ Եվ մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում այն վճռականության, այն ծրագրերի, այն գաղափարների համար, որ իրականացրել եք Արցախում, ոչ միայն Ռուբեն Վարդանյանի գործունեության այդ կարճ ընթացքում, այլ նաև դրանից առաջ, որովհետև եւ պարոն Վարդանյանը եւ իր թիմակիցները եւ դուք, ուղղակի յուրաքանչյուրս վերցրել ենք մեր բաժին անհատական պատասխանատվությունը ընդհանուր հավաքական համազգային պատասխանատվության շրջանակներում եւ վստահ եմ, որ այդ պատասխանատվությունը այս 5 տարիների ընթացքում ձեզ ավելի մեծ ուժ, ավելի մեծ հավատ, ավելի մեծ եռանդ է տվել եւ առաջիկայում ավելի մեծ ուժով եք, ավելի մեծ պատասխանատվություն վերցնելու։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ, լավ լինեք, ուժեղ եւ միասին դեպի նոր արտանետեր։